Ոստիկանության հորդորներին հակառակ մեր գյուղերում այսօր էլ, ինչպես հնում, շատերը դուր կողպելու սովորություն չունեն։ Հարևան լինի թե կողմնակի մարդ, տանդերները բոլորի առաջ բաց են, անգամ գիշերը։ Գողին էլ ինչ է պետք, բաց դուռ։ Սեպտեմբերի 28-ին այդպես էլ եղել էր։ Ինչ որ մեկը, որ հավանաբար լավ գիտեր, թե արշալույսցիներից սովորության համաձայն տանդերներն ովքեր չեն կողպում, գիշերով գործի էր անցել։ Երկու տուն էր մտել։ Մի տան ննջարանից 120 000 դրամանոց բջջային հեռախոս էր թռցրել, մյուսի սենյակներից մեկի սեղանից տանտիրուհու դրամապանակն ու նույնքան աննկատ, ինչպես մտել էր, հեռացել։ Առավոտյան միշտ տանտերերը փորձում էին հասկանալ, թե նրանցից ով որտեղ է կորցրել հեռախոսը, ուր դրել դրամապանակը, ոստիկաններն արդեն պարզել ու գտել էին կասկածյալին։ Դուժողները ոստիկանություն չէին դիմել, սակայն բաժնում տեղեկություններ ստացանք ոչ միայն գողության երկու դեպքերի, այլ նաև այն մասին, որ նշված հանցագործությունները հնարավոր է կատարած լինի նույն գյուղի բնակիչ Սամվել Հասոյանը, որին էլ Արմավիրի մարզի Արշալույս գյուղից սեպտեմբերի 28-ին հայտնաբերեցինք և բերման ենթարկեցինք ոստիկանության վարշապետի բաժին։ Սամվել Հասոյանը բաժնում խոստովանական բացատրություն է տվել, սակայն տեսախցիկի առաջ խոսել չցանկացավ։ Հասոյանը համագյուղացիների տներում վերանորոգման աշխատանքներ էր կատարում, շատերի նիստուկացին էր տեղյակ, վստահում էին իրեն, ինքն էլ վստահ, գիշերով հարևանների տուն էր մտել ու գողացել ձեռքի ընկածը։ Դուժողներից ընդունվել են հաղորդումներ, փաստի արդիվ քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով գողությունը, որը կատարվել է բնակարան ապօրինի մուտք գործելով, հարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։